հիմնադիր խորհրդարանի նկատմամբ իսկապես դաժանության աստիճանը այնքան բարձր էր, հատկապես իրենց նկատմամբ, որ ինձ թվում է, իրանք իրոք սպառել էին խաղաղ քաղաքական գործունեության, նորմալ քաղաքական գործունեության բոլոր հնարավորությունները։ Հասկանալի է, որ Ժիրայր Սեֆիլյանի ձերբակալությունը հիմնական պատճառը չէ, դա առիթ է պարզապես։ Նույն բանը կարող է լինել առանց այդ պատճառի։ Հանրապետությունը փլուզվում է։ Խոնարհվում են Պավլիկ Մանուկյանի, Ալախանդոյանի և մնացած այնտեղ գտնվող Արցախյան հերոսամարտին մասնակցած մարտիկների Արցախյան հերոսամարտում ունեցած ներդրման առջև։ Ես հարգում եմ նրանց, ես խոնարհվել եմ և կխոնարհվեմ նմանատիպ անձնազորության համար, բայց այն ինչ որ կատարվեց նրանց կողմից ՊՊՑ գնդում, դա ինձ համար որպես քաղաքական միջոց, որպես քաղաքական գործիք հաշար, անընդունելի է։ Թեև այս մարդկանց պահանջները իրենց մեջ պարունակում են օրինական հիմքեր, բայց գործունեության մեթոդներում առկա է քրեա իրավական հետևանքներ առաջացնող, այսպես ասած, էլեմենտներ։ Հարցակցել և ուժի ուժով հետ վերցնել դա չի կարելի, որովհետև դա հղի է նոր զոհերով և նոր արյունահեղություններով։ Կարծում եմ, զսպում է իշխանություններին հենց դա։ Ինչպես կարելի է ընդհանրապես նաև դեր ստանձնել այս կոնֆլիկտը լուծելու մեջ։ Ոչ մեկը իր վրա ոչինչ չի վերցնում, ոչ մի պատասխանատվություն, այլ կարգ պլանշ է տալիս իշխող վարչախմբին։ Սասնանցարները սկսեցին մի գործընթաց, ինչը կարող էր վերաճել համազգային շարժման, բայց հիմա գնում է ինչ-որ մի պրոցես, որը խոչընդոտում է դրան։ Քաղաքացիական պայմանագիրը տարակարծիք է, հա, Ժիրայր Սեֆիլյանի կամ Սասնա Ծռերի ուրեմն տղաների հետ, դա դեռ չի նշանակում, որ իրենք պետք է թողեն, իրենք էլ պետք է թողեն հրապարակից գնան, որովհետև գնալով իրենք առաջին հերթին թողնում են այդտեղ կանգնած խաղ ցուցարարներին։